Ջոն Կիրակոսյանի անվան դպրոցի ամենաբարձր հարկում բառացիորեն տանիքի տակ է տեղավորվել այս ուսումնական տարում ստեղծված երգի խմբակը։ Մինչև 12 տարեկան մոտ 20 աշակերտ արդեն մի քանի ամիս փորձում են, երգում են, սովորում են երաժշտության ներքո նկարելով պատկերել իրենց երազանքները երգչուհի Հասմիկ Բաղդասարյանի ու դաշնակահար Մարինա Վարդանյանի հիմնած խմբում։ Հասմիկ Բաղդասարյանը ժամանակին այս դպրոցի սան է եղել, հիմա այստեղ են սովորում նրա զավակները։ Հաճախ օգնել է դպրոցական միջոցառումների ժամանակ, այս կաման երգը սովորեցրել։ Այդպես ցանկություն է առաջացել ստեղծել սեփական փոքրիկ երգի խմբակը։ Խմբակում երգում են հայերեն, ռուսերեն, անգլերեն, թեթև էստրադային ու մանկական երգերից մինչև Կաչինի, Ավե Մարիա, Ֆրանկ, Պանիս Անգելիկուս։ Տարիքային եւ ձայնային առումներով հատուկ ընտրություն չի եղել։ Առաջին հերթին կարևոր է համարվել, որ հաճախի երգել սիրող երեխան։ Շատ հաճախ է երևում, որ տվյալին չես նայում, քանի որ տեսնում ես երեխան ինչ մեծ ցանկություն ունի երգելու, մենք ակադեմիական երգչախումբ չենք պատրաստում։ Պարզապես երեխաներ են, որ իսկապես գալիս են հաճույքով երգելու, իսկ ընթացքում հնարավոր չէ, որ իրանք, անգամ եթե լսողության խնդիր կա, ռիթմիկ զգացողության խնդիր կա, այդ ամենը շտկվում է ընթացքում։ Կարևորը ամեն բան անել սիրով եւ երեխաներին մատուցել իսկապես սիրով, իրենք անմիջապես արձագանքում են դրան։ Մյուս խնդիրներ հասկանալ երեխայի ճաշակը։ Սյաց երգիչը ռեպ առա չնայած, բայց ես ընդհանրապես տարբեր երգեր եմ սիրում, կլասիկայից էլ, ռեպից էլ, լինում են դեպքեր, որ դասերի ժամանակ եմ երգում, կամաց եմ երգում, չեմ լսում, կթիտակ երգում եմ, չեմ լսում։ Սկզբում երեխաները լսում են գործեր դասական երաժշտության գանձարանից, պարտադիր նաև Կոմիտաս, այդ հնչյունների տակ նկարում են, հետո միասին ընտրում են այն երգը, որը կուզեին երգել։ Արել ենք այնպես, ինչպես կուզենք, որ մեր մանկության ժամանակ երաժշտական դպրոցներում լիներ, երգեինք այն, ինչ կուզեինք, խոստովանում է երգչուհին, և այնուամենայնիվ իրենց ձեռնարկը ինչ-որ առումով փորձնական համարում։ Եվ մենք սա փորձում ենք եւ ինքներս ուզում ենք հասկանանք մենք ինչ կարող ենք այս ամենում անել եւ փոքրիկների ճաշակն ենք ուզում հասկանանք, թե ինչպես է իրանց հետ պետք աշխատել, քանի որ սերունդը շատ է փոխվել։ Արդեն իրենք են թելադրում, իրենք ինչ են ուզում լսել, ինչ են ուզում անել, շատ հետաքրքիր աշխատանք մեզ համար բացահայտվում։ Խմբակի գոյության մի քանի ամիսների ընթացքում պարզվել է, որ ձայնային լուրջ տվյալներ ունեցող երեխաներ կան, և սովորական դպրոցական խմբակը կարող է վերածվել ինքնուրույն և ինքնաբավ երգչախմբի, որտեղ Ջոն Կիրակոսյանի անվան դպրոցի երգի խմբակ հաճախող աշակերտները ելույթներ կունենան այլ հանդիսատեսի համար այլ բեմերում։ Հերմին Հակոբյան, Գևոր Կավակյան, Ձայնագիր։